Գպարևեմ ցեզի եւ գիտեք յանքի մեջ մեր առօրյա օրերուն մեջ կորձին մեջ ուր որ ալալան գասված մեզի ուր որ դրած է շատ անգամներ մարդահրավերներու մեջ ենք որպես հավատացյալ, որովհետև կհանդիպինք անարդարության, կհանդիպինք տշնամության, ունենանք նախանցություն, մարդիկ մեզ գայբանեն, մարդիկ մեզ կուզեն, ասենք, կանթել մեր ինքնությունը, մեր կյանքը, օրինակի համար մեր մեջը կա անցեր գլան, որ սուտ զղջում ունենան, մարդիկ կան, որ գերձավորություն ունենան կատեններ, որտեղ մենք մարմնի մեջ ենք եւ որքան հավատացյալ ենք Աստծո խոսքը կբռնենք, սակայն այս հանցանքներուն աս մեղքերուն մեջ շատ անգամներ գինանք, բայց միևնույն ադենալ գան այս հիշած գեդերուս ճիշտ հագարակը, ճիշտ թրական գեդերը, սերը, ողորմությունը, օգնելը, կթալը, գիտես, եւ այսօրվա մեր հատվածին մեջ է, որ մենք այս ամենը պիտի սորվենք, որովհետեւ գուզենք օգնել քեզի, եթե դու այս դժվարություններուն մեջն ես, որպես քրիստոնյա, որպես հավատացյալ, ինչ օրինակներ գրնաս լսել, որպեսի adonk քեզի օգտակար ըլլան։ Եվ այսօր ես բադիվ ունիմ իմ հովիվիս հետ, պատվելի Ջորջ Դաբոյին հետ, ձեզ հետ ներկայացնել առաջին թագավորած 24-րդ գլուխը, որ գսե Դավիթ Սավուղին կյանքը գխնայե։ Բարև պատվելի։ Բարև Գարին քույրիկ, բարև ամեն մեկ ընկերներ, որ մեր հետն եք, Աստծո փառք ուզեմ տալ Գարին այս զրույցին համար, որ դերը սրտիդ վան գտնե եւ հավատարիմ ծավով գնես եւ Աստծո փառք ուզեմ տալ անոր համար եւ իսկապես փառք ուզեմ տալ, քանի որ աշխարհի մեջ ուր որ ճամփորդեմ, ուր որ երթամ անցեր գուկան եւ գսեն Գարին քույրիկը քու եկեղեցի հետ չեմը, մենք իրեն շատ գսիրենք, ուրեմն նորեն այս տարվա իսկից մենք եւ պիտի ճամփորդեմ եւ ճամփորդության մեջ եմ եւ կճամփորդեմ արդեն ուր որ կացեր եմ եւ ուր որ բիդերտամ արդեն անցեր գվգային որ ճամփորդված են կուզրակերներով որ գնես ուրեմն գաղութենք որ այս բահնար օրդության բահմալա ամեն մեկս համար ամեն ես ալորտնված եմ որ ծեր բոլոր թրագան գեդերունքով ծեր քաչալերական վարկեը որքան անդիկա ինձի գոքնա եւ բոլոր եկեղեցին Բադվելի 23 համարներ են 24-րդ գլուխը։ Ուրեմն շատ ամփոփ ծերումով սկսիմ ներկայացնել եւ ինչ որ ես ասենք բագաս փամագսեմ դուք ավելցուցեք։ Սերիկը եւ եղբայր մենք գիտենք Դավիթին պատմությունը եւ գիտենք որ ինչպես Սավուղ Իսրայելի առաջին թագավորն էր, սակայն անհնազանդ գտնվեցավ, Աստված օձումը արավիրն է եւ նշանակեց նոր թագավորը Դավիթ, որ Դագավին Իսրայելի աթորը չեր նստած։ Ուրեմն Սավուղ դարիներ հալածեց Դավիթին, ուզեց սպանել, այս այդքան զորք ուներ, այդքան հարստություն ուներ, բայց իր միտքը դրած էր Դավիթին դաբալել։ Ուրեմն այսօրվան մեր նյութը ադիգա է եւ պիտի տեսնանք համարներուն մեջ որ ինչպես Դավիթ ասենք ինչ որոշում գարնե այս հարցակումներուն ընթացքին եւ Սավուղ ինչ որոշում գարնե իր կյանքի մեջ եւ գաբիկ ու կյանքի հետ ինչ որ բադվելին գխոսի ինչ որ հարցում պատասխան գլա գաբե թուղթ մադիտ ար եւ քրե ինչ որ այս հարցումները կամ պատասխանները ու կյանքի հետ կապված են օրինակի համար առաջին հարցումը որ պիտի հարցնեմ բադվելի հետեւյալն է տշնամին ասենք մեր տշնամին ուր կփնտրե մեզի կանթելու համար կամ ինացնելու համար խայդարագնելու համար ուրեմն Գարին ինչպես ամփոփեցիր այս հատվածը մեծ chapter-ներեն մեկն է, մեծ գլուխներեն մեկն է Աստվածաշունչին մեջը, քանի որ գտեսնենք առաջին առումով գողորինք որ երկու տշնամիներ է որ թեմտիմաց կելեն գոր, բայց հատվածը մեզ պիտի սորվեցնե որ ծևոմը մեկը գա որ տշնամի է, բայց մյուսը գա որ կներկայացնե մեզի Քրիստոսի միտքը, Քրիստոսի խորհուրդը եւ այս հատվածին մեջ գսորվենք որ իսկապես Տշնամին չար տշնամի է Տշնամին չի խնարեր ովևէ մեկ ծևով մեզ ովևէ մեկ անձը ինչ որ բարակաները ըլլան եւ տշնամին խորամանկ է Տշնամին պիտի հարցակի մերվան մեր դգարություններուն մեջը Տշնամին պիտի կա եւ երբ մեզի կտեսնե անգյունը որ դգար ենք թույլ ենք հոնե որ մեզի պիտի տնա Գրնանք արնել Հիսուսի օրինակը Հիսուս անոթի զարավ էր ծոմապահության մեջներ տշնամին գուկա եւ գսե եթե այս կարին ասես որ հացը լա հաց պիտի լա ուրեմն ուր որ դգարության
մեջ կրնանք գտնվել հոնե որ կգտնանք եւ ցեվոմը գիտենք դեռ որ աստեղ Դավիթ կփախչեր որ թակավորին արչև կանի որ թակավորը գուզեր որ իրեն սպանել կանի որ թակավորը համոզումի մեջ գտնված էր որ Դավիթ գուզեր իրեն սպանել ուրեմն թակավորը սխալ խորհուրդներով լեցված էր քանի որ թակավորը չար էր Սաուլը չար էր ուրեմն գխորեր որ Դավիթն ար իրեն նման չար էր եւ գփնդրեր Դավիթ իրեն գործված դերին մեջ ցեվոմը Սաուլ գրնար մտածել որ օքեյ Դավիթ փախեցավ գնաց կովսչալ գրնամ հանգիստ տնել բայց Դավիթին կհալածե գոր Թշնամին մեզի գուզե հալածել եւ որ գրնանք գտնվել դգարության մեջ հոնե որ պետք գուզե մեզի տնալ անորոմը որ չափ կարեւոր է որ մենք ըստկաստ լանք եւ արթուն կտնենք մենք Թշնամին փախելով չէ որ գրնանք թերու երթալ բայց Աստծո մոդենալով է որ պիտի գրնանք մեր անձերուն ապահովությունը գտնալ կամ մեր ապահովությունը Թշնամին վերապերյալ դեղեմը կապված չէ բայց անհատը որուն մեջ հանգիստ կլան ադոր մեջն է որ կապված է գտեսնենք այս հատվածին մեջ ինչպես Սաուլ բանագով մնե որ գեհդեվի որ գեհդաբնթե որ Դավիթին եւ գպնդրե Դավիթին անաբադին մեջը ուրեմն գրանք երևայեցվում գրանք մտածել որ քանի որ Դավիթ Սաուլը արդեն գուզեր սպանել Դավիթին Դավիթ արդեն իրեն հորը դունը իրեն երգիրը ամեն բան արդեն ցկեր էր եւ անաբադին մեջ քացեր էր գործված էր եւ հոն գերտագոր իրեն անելանորամար շատադեն հավատացյալներ կրնանք մտածել որ քաղաք փոխենքն է մեր Թշնամիեն պիտի հեռանանք կորց փոխենքն է մեր Թշնամիեն պիտի հեռանանք ուրիշներ ափսոս կխորին որ Ամոսին գամգին փոխենն է պիտի կրնան ավելի հանգիստ լալ ուրիշներ կխորին որ իրենց հանգստությունը Թշնամին մեզի գահալած է սատանան մեր յետևեն է եւ այլն եւ կփորձենք մարդկային միտքերով փախիլ սատանային բայց սատանային փոխելու համար ուրիշ ծև կա որ հետո պիտի կան ածևին մեջ որ դեսնենք ինչպես Դավիթ դեմ դրավ սատանային եւ ինչպես հաղթահարեց սատանային անորոման Թշնամին չի խնայեր ոզմեզ մե ոյևե մեկը կան Թշնամին իրական չար է շգարկ Թշնամիներ կան որ քեզի մեկ զարնել են վերջ կսե օքեյ մեխ կեզ արգի դգարացուցի իրեն բայց սատանան չար Թշնամին ունե քեզի դգարանելով չի կոհանար քեզի հալածելով չի կոհանար քեզի վախցնելով չի կոհանար քեզի մինչև վերջ կուզե դարաբել դալ եւ գիտենք որ սուրբիրքին արումով սատանան կուզե որ մենք գործվենք կուզե որ մենք դժոխ երտանք իրեն հետը եւ դժոխքին մեջ մեզի հանգստություն բիչիրա ընտագարագը դժոխքին մեջ կան որ ինքը դարաբի գոր մենք կարբիդի դարաբինք իրեն հետը եւ աշե Թշնամին ծրակիրը մեզի ոչ թե միան հալածել ցավցնել մերցնել սպանել բայց մեր մերդանդեն վերջը նորեն շարունակել մեզի դարաբանք տալ եւ մեզի մեր դգարություններուն մեջ պիտի գրնա հալածել անորամար իսկապես այս հատվածը գոչ կուտա մեզի որ մենք Թշնամին չի նայենք բայց դերոց նայենք եւ դերոցով գրնանք Թշնամին հաղթահարել Ամեն իմ հարցումս վերջին համարներուն պիտի ցկեմ որպեսի շարքը բահենք համարներուն օրինակի համար ինչպես որ սիկ Սավուղ 3000 զինվորներով եկավ եւ կարայրը մտավ եւ գսե որ Աստվածաշունչը Սավուղ հարգավորության համար ներս մտավ օրինակի համար երբ որ մտավ այդտեղը ճիշտ որ Դավիթը գար Դերը զուգադիպություն էր թե ոչ Աստծո գործն է որև Աստված գիտեր Սավուղին Մեկան անհավատալի է այս հատվածին մեջ հոս ինչ կլա որ երևակայք տաբլոն մեկար Դավիթ կանի որ լեռնային դերմն է անաբադական դերմն է կարայր բգդեսնե եւ գերտա ինք եւ իրեն զինվերներով բանա իրեն բարեկամներով գերտա այդ կարային խորում դեղը ինք հոնդեր ապահովություն կգտնա ցեվում հոն հանկիրտ գարելի քիշերը հոն պիտի անցնեն կամ գարելի օտը հարմար չեր եւ այլն եւ գոբադայի որ ճիշտ այն ադեն այդ կարարին թիմացեն Սաուլ իրեն բանագով գանցնի որ հիմա հատվածը բարեր ազնիվ բարեր եւ այլն բարեր մեզի կորզածված է
բայց մեկ խոսքով Սաուլը պետք ուներ բանի կերտալու։ Ուրեմն ծևով ապահով դեպը կփնդրե, որ իրեն զինվորները իրեն չնեսնեն, կարայր մգնեսնեն, եւ այդ կարայրին զայրը կերտա։ Բարձավես իրեն բնական պետքերը նելու համար։ Եվ այն ադեն է որ Դավիթը գտեսնենք որ իրեն։ Եվ ծևով հոն գտեսնենք որ այն ադեն Դավիթ արդեն օծված էր թագավոր Աստծո կողմեն։ Այն ադեն Դավիթ արդեն Գողիաթինը սպաններ էր։ Այն ադեն Դավիթ արդեն Աստծո մարդներ։ Ուրեմն գրնանք չենք կրնար երևակայել, որ Դավիթին յանքին մեջ փամը կվադահի որ Աստված կոնտրոլ չունի անորվան։ Չենք կրնար բադահի երևակայել, որ բադահմամբ է, որ փամը կվադահի որ։ Եվ ասի իսկապես մեզի համար տասմն է։ Երբ դերոջը վրագը վստահենք որ դերը մեր յանքին ջամպաները, բարակաները, ընթացքները պիտի առաջնորդե, որ մեր կյանքը ուղղե, որ մեր կյանքը տնե հաղթության ընթացքի մեջ։ Եվ ծևում այս բարակային մեջ, կան ի վերջով նպատակը պիտի ցցնենք, որ նպատակը հիմա Գողիաթի եւ Դավիթի բادرազմի մեջը նպատակը այն էր, որ հասկանանք, ժողովուրդը հասկանա, որ Դավիթին Աստվածը, Իսրայելի Աստվածը ավելի զորավոր է, նույնիսկ պաղեստինցիներուն բանագեն, նույնիսկ Գողիաթի նման են։ Նպատակը այդ էր, որ մենք հասկանանք մեր Աստծո զորությունը, բայց այս դեպքին մեջը նպատակը չէ, որ մենք հասկանանք Դավիթին Աստծո զորությունը, նպատակը այն է, որ մենք հասկանանք Աստծո Դավիթին Աստծո ողորմությունը եւ իրեն քթությունը, իրեն սերը եւ նաեւ հասկանալ ինչպես նույնիսկ Աստված գվարվի եւ գուզե որ մենք վարվենք իրեն ճշտամիներուն հանդեպ։ Անոր համար է որ գտեսնենք որ Աստված բարակաները տաբլոը կստեղծե որուն մեջը բարակամը գտնե որ հոնդեր Դավիթ երկու choice կունենա իրեն ցերքին արջևը մարդկային ծավով պիտի վարվիմ կամ պիտի վարվիմ ինչպես որ Աստված ինչպես որ Դավիթ ջանցեր էր իրեն Աստվածը ինչպես Դավիթի նման մեկը պիտի վարվեր Աստծո նման չէ մարդկային ծավով եւ Աստված բարակաները կստեղծե եւ Դավիթի ցերքերուն մեջ գտնե իրեն ճշտամին եւ մեր բարականերուն մեջ գբադահի adank բարականեր այն է որ գարելի ճշտամի մգունենանք որ մեզի կծավծնե մեկը քեզի կծավծնե խոսքերով վարվելագերբով ամեն ծևերով գվիրավես ռեգոր քեզի եւ գսկաս որ վիրավորված ես ad անցին ցերկերուն մեջը եւ ի վերջո մեկ ad անցը ցերկերուն մեջ կինագոր հիմա հարցում գուգավոր Tun çarın timatse çarın naman bidi varvis, çene çarın timatse tun darper çevov bidi varvis. Yev ayş barakayın meç, yev yeska havadam inzi hacak bada hadze. Vorgı kıdnevim barza bes mega, senki orinak mega vor inzi halazere, dariner halazere, dariner inzi ne uçan meç tıraze. Yev bada hadze asank tepker, dariner çaraxosutyunov aşkadere imyede ves. Եվ մեկ իմանամ որ արանցը անանկիստ է հիվանդ է դժվար բարակայի մեջ է ես ինչպես պիտի վարվիմ հիմա պիտի ուրախանամ կամ ցերկս պիտի երգնցնեմ արանցին օգնելու այցելելու քաչալերելու մխիտարելու եւ գիտենք որ դերը բարականեր կստեղծե մեկ բարականեր կստեղծե որուն մեջը իրականության մեջ նպատակը չէ հաղթել կամ գործընծնել նպատակը այն է որ Testi ժամանակ բնե, քնությունի ժամանակ բնե, որ ես գոր գտավանիմ, որ Աստծո զավակ դեմ, ես ինչպես պիտի վարվիմ այդ բարականերուն մեջ։ Եվ հոստեր ճիշտ քնությունի բահն է, որ Աստված Դավիթին արչև գտնե գոր։ Սաուլը ճշտամիտ է, գեզի կհալազե գոր, գեզի կուզե գոր սպանդել։ Ահա ճշտամիտ կու ցերկերուն մեջ տրի։ Ինչպես Գողիաթ Դավիթին ցերկերուն մեջ տրավ Աստված։ Ուրեմն հիմա նպատակները տարբեր էր։ Հիմա Աստված գուզե տեսնել Դավիթ ինչպես պիտի վարվի։ Նույն ծավով որ Գողիաթին մեջ հետ վարվեցավ կամ Դավիթ սորվեր էր հոգևոր տասերը, որ Աստծո զավակը պետք է սորվի եւ պիտի վարվեր ինչպես որ Աստծո զավակը
պիտի վարվի Աստծո մարգարեներուն վերաբերյալ քնության ժամանակն է որ կբադայր բայց այս քնության ժամանակը բադահմամ չեր եկած Աստված առաջնորդեր անորոման ոչապ արթուն պետք է լան մենք հավատացյալներ ամեն մեր ընթացքին մեջ ինչ որ գաբրինք եւ չմտածենք որ ֆինալիտեն վերջավորությունը այն է որ մենք միշտ հաղթենք եւ միշտ ուրախանանք որ Աստված մեր ճշտամին մեր ոտքերուն արժև կբերե բայց երբ կբերե մտածենք դեր ինչու համար կբերես կոր որ դեսնես իմ սիրտս կնես կամ ես շահագործեմ այս արիտը որ գրնամ ճշտամիս հետ վարվել ինչպես որ ճշտամին իմ հետս վարված է ուրեմն քնության ժամանակն է որ Եվ գուքա գիտեք կնության ժամանակ որ գսեք անհատներ կլան օրինակ աղոթքի նյութ կունենան որպեսի անցիններեն կամ անցին հետ հաշտություն ունեն գաղութեն ամբողջ շաբաթը եւ որ մը հանդիպին at անցին օքեյ հիմա ժամանակն է ինչ պիտի ինես շատ ավոր օրինակ արի ինչ պիտի ինես ասիկա կամ այո հերացայն եկավ կամ մեկունդունը կացիր իրեն հոն հանդիպեցար ինչ պիտի ինես դուն գաղութես կխնդրես ներում հաշտություն մոդիգություն ասոն նորեն կնություններ են մեր կյանքի մեջ այո 100% ճիշտ ադե դերը բարականեր կստեղծե եւ բարակաները կստեղծե բարձրապես մեր սիրտը փորձելու համար եւ շատ այլ հավատացյալները չեն անդրադառնար այս իրականություններով այն է որ ինչպես դերը մեզի պիտի առաջը ինչպես մենք մեր վարվելագերբին մեջը պիտի ապացույց տանք որ մենք իսկապես Աստծո զարաներն ենք եւ Դավիթ իրեն համար գլխավոր նպատակը այն էր այն որ ինչ որ լար իրեն կյանքը պետք է ինք վարվեր իբրև Աստծո ծառայի օրինակի նման Կալիք համարներու մեջ ավելի պիտի զմայլին իր ժուժգարության եւ իր զսպումին որ օրինակ 5-6 համարին մեջ է որ քարայր գմտնա եւ իրեն ասենք զինվորները կստեն դերոջը քեզի ասած օրասիգա է որ կուտշնամի կուցերքդ պիտի մատնեմ հայտե կնա եւ իրեն սպաննե Դավիթ կրնար երթալը սպաննել բայց քնած վերարգուն գդրեց զայրեն գդրեց ինչու համար Պատասխանը առաջին գիտենք եդևի այո հարմարներու մեջ, բայց հիմա ինչ որ կարևոր է ես ինքս այդ բահին Դավիթին մեջ տնեմն է շատ ավելի թյուրուն էր քանի որ Եդևեն եկավ Սաուլ չտեսավ իրեն շատ ավելի թյուրուն էր Դավիթին իրեն սուրը զարնել եւ սպանել Սաուլին այդ բահին մեջը քան թե սուսիկ պուսիկ գամած առանց ցայնանելու Սաուլին մանտոին զայրը գդրել Եդևեն եւ հետաքրքրական է քանի որ քաշություն գարդեր ինչպես ընել ադի առանց որ Սաուլ բادرազմական անձնավորություն մներ թակավոր էր բայց թակավոր մներ որ բادرազմ էր գրվել գիտել սուր բրդեր գիտել ուրեմն Սաուլ գրնար գլուխ կենար Դավիթին եւ Դավիթին յանքը վտանգի մեջ գրնար ընլալ բայց Դավիթ թյուրին ճամփան չեր արներ գոր Դավիթ կարներ որ դժվար ճամփան եւ նպատակը այն է որ ապացույց տալ ուրեմն Սաուլին որ իրեն ինք դարբեր էր Սաուլեն ապացույց տար իրեն որ բարձաբես իրեն վարվելագերբը եւ Սաուլին վարվելագերբը դարբեր են մեկը մյուսին ուրեմն ո՞ր մեկ ծևով գտեսնենք որ Դավիթ թյուրությունը չեր կործածեր թյուրին ճամփա չեր կործածեր գործածեր ճամփամը որուն մեջ Աստծո շնորհքն է որ գուզեր հայտնել գուզեր կործածել միջոցը որ մենք գրնանք սորվել Աստծո զավակը ինչպես կվայելի եւ մանավանդ գլխավոր տասը գրնադալ որ ատասը ավելի բադիչ ավելի մեծ պիտի լար Դավիթին որ գներ Սաուլին համար քան թե եթե Սաուլին սպաներ շատ մեծ բադիճը գավոր Դավիթ կներ որ գխոնարեցներ որ իրեն ճշտամին ընելով ինչ որ հիմա գներ որ եւ ինչ որ բալաստեր ընելու ուրեմն հիմա reaction-ը հարցուցել ուրեմն Դավիթի աշակերտներուն reaction-ին վերաբերյալ գարին չէ, բայց վստահ զարմացած էին, շշմած էին ձևով մհոն է զարմանալի էր իրեն attitude-ը գզարմացներ Դավիթին ամեն զինվորները որ իրեն հետ էին ինչու անան կվարվի սկոր
Գիտես ծևոմը երածական բահմն է որ Աստված գուդարգոր։ Եվ մեկ բան գա որ պետք է մոռանանք։ Ինչու համար երածական բահմն էր, քանի որ այս բահին Դավիթ արդեն օծված էր թագավոր։ Դավիթ արդեն գիտեր որ Իսրայելին թագավորը պետք է լար։ Դավիթ արդեն գիտեր իրեն մեջը գիտեր եւ Սամուել մարգարեն օծած էր արդեն Դավիթ թագավոր եւ գիտեր որ Սաուլը ինգազ էր Աստծո աչքերեն։ Ուրեմն Դավիթ շատ լավ գիտեր որ գադարյալ թագավորը Իսրայելին ինքեր եւ ծևոմը Սաուլին ժամանակ է վերջացել էր։ Բնական միտքով, բնական խորհուրդով գրնար մտածել եւ իրեն ամեն բարեկամները նույն ծևով մտածեցին ասի Աստուծո գարկացությունն է Աստված բերավ Սաուլը քուցերկերու դարձավ որ դու իրեն սպանես բայց նորեն նվադագը այս գլուխին անը որ մենք հասկանանք Աստծո ողորմությունը Աստծո շնորհքը եւ Դավիթ հստակ ծևով աստվածապանական կետնի վրա Դավիթ մեզի գնարգացնե Քրիստոսի պատգերը եւ ինչպես մենք պիտի գիտնանք որ Քրիստոս ողորմություն մեզի բերավ Աստծո ողորմությունը մեզի հայտնեց եւ ասի ատեպկերեն մեկն է որ եթե Սաուլ արժանի էր մեռնելու Աստված Դավիթին միջոցով շնորհք գուտակոր Աստված Դավիթին թույլ գուտակոր որ հայտնե Սաուլին այդ Աստվածը որ ինքը ծառայ է որ չափ սիրո Աստված մնե եւ որ չափ կտությունով լեցված Աստված մնե Երկու հարցում ունիմ, օրինակի համար Սավուղին համար եկ ավելի զորավոր մահեր, որ ինքը չէր գնար գոր ունենալ չէր գնար գոր այդ հոգին ունենալ ինչ որ Դավիթի հոգին էր։ Եվ դերևս Դավիթին վերապերմունքը Սավուղին չեք խորիր որ քիչմը հբարդության ալգերտար նայեթուն օրինակի համար տուն ինձի կուզես սպանել ինձի կփնդրես բայց ես Աստծո խոսքը կկատարեմ Amen այո վստահ ծևոմը Դավիթ գճանչնար Աստծո սիրտը քանի որ գիտենք որ Դավիթ հովիվ էր բայց նույնադեն Դավիթ սամոսները որ քրած է որ այսօր մենք կսերդենք սամոսներ կրված չէր Սուրբիր կչիգար Դավիթ իրեն անձնական relation-ը Աստծո հետ այնքան զորավոր էր որ սամոսները որ Դավիթ գրեր էր այսօր ամեն մեկերնից կշարունակենք որ միլիոններով միլիարդներով անցեր պատմության մեջ գործընենք որ ինչ որ Դավիթ հասկացեր էր եւ մեզ Աստծո մասին կհայտնե որ ուրեմն Դավիթ այս իրականությունները ինք կապրեր որ Դավիթ այնքան մտերիմ fellowship հարաբերություն ուներ Աստծո հետ որ Դավիթ գճանչնար Աստծո սիրտը Դավիթ գվարվեր Աստծո սիրտին համեմատ Դավիթ հասկացեր էր ինչ էր շարժարիտները որ Աստծո հաճելի պիտի լար եւ ինչ որ շարժարիտներն էր որ Աստծո հաճելի պիտի լար Դավիթ հասկացեր էր որ ինչպես Աստված քթությամբ ողորմությամբ Աստված հասկացեր էր որ Աստված նույնադեն եթե մեծ հերոս մներ Աստված նույնադեն հոյագապ հայր մներ ուրեմն դեր հայրմեր աոտքը դեր գոհություն չուներ Աստված Դավիթ հասկացած էր որ դերը մեր հովիվներ դերը բարի հովիվներ եւ անոր իրեն մանգը վստահի բանի մգարություն բիչունենար ուրեմն Դավիթ հասկացեր էր ամենը եւ Դավիթին համար կարեւորությունը այն էր որ իրեն շարժ արիթին մեջ այս բարակային մեջ հայտներ Աստծո սեր եւ հարցում գուկա իմ արջևս մեր արջևը մենք որ այսօր ունենք Աստվածասունչը մենք որ Սուրբ Հոգով լեցված ենք որչափ բզախնդիր ծևով գնայինք կամ գսերդենք մեր շարժարիտները ինչ պատկեր կտան ուրիշներու վրա որ մեզի գտիդեն մեր որոշումները ինչ պատկեր կտան ինչ են այդ պատկերը մտածակերպը որ մարդիկ ունին մեր վրան մեր բادرազմներուն մեջ մեր ինչ ածև որ մենք մեր բիզնեսը գվարենք հարաբերությունները որ ունենանք եկեղեցին մեջ եկեղեցին դուրս ինչպես մենք գվարվենք ինչպես մենք գվարենք մեր ամեն շարժարիտները մեր ճշտամիներուն հետ ինչպես գվարվենք ադի որչափ մեծ իրականություն մենք ինչպես գվարվենք մեր ճշտամիներուն հետ մենք ինչպես գխոսենք մեր ճշտամիներուն մեր
մորցիր տշտամի, մեր եղբայր կույրիկներուն, ճիշտ, երբ իրար կծավցնենք, մենք ինչպես կվարվենք, ուրեմն, եթե մեկը մեզի ծավցուց կսենք, օքեյ, հիմա ես իրեն պետք է ծավցնեմ կամ երեսս տերս պիտի տարցնեմ իրեն կամ բիչի խոսքին դագը չդի մնամ։ դայո խոսքին դագը բիչի մնամ կամ պիտի դագը բիչի մնամ կամ վրեժ խնդրությունը օրմը պիտի կա կամ շադադեն կսենք վրեժ խնդրությունը ջաշ մնե որ բաղ պետք է եւ ֆիասանք վրեժ խնդրությունի օրմը պիտի կա ադի կմտածենք ոչ Դավիթ վրեժ խնդրության օրը եկած է բայց Դավիթ իրեն համար իրեն բադմությունը չէ կարևորը իրեն համար իրեն բադմության մեջ հայտնե իրեն աստծո մեծությունը Ամեն։ Դավիթին համար շահի եւ գործընծնելու հարց չի գա Դավիթին եսը արդեն մեռած է Դավիթը իրեն եսին համար չի գրվիր գոր Դավիթ կգրվի գոր աստծո парքին համար միան այո Ամեն, եւ երկրորդ օրինակի համար հետաքրքրական է ադիգայը որ ոչ թե հետաքրքրական նշмарելի կանե որ ինչպես ինքը գիտեր որ օձիալ էր գիտեր որ ինքը թակավոր պիտի լար ինքը գիտեր ով էր սավուղը չէր գիտեր ինքը բայց Դավիթը գիտեր մեր կյանքին բարականերում մեջն ալ օրինակի համար եթե մենք հատշնամիներ ունենք կամ զրբարդություններ ունենք տշնամի չեմ ավելի մեծ ծավցնողներ ունենք բայց մենք գիտենք որ մենք ով ենք բայց չունենք ինքնիզնից փաստելու Պետք է չունենք ինքնինքնից approval առնելու ասկյանք, որը մենք գիտենք ով ենք։ Ասիգայալ գետ մնե որ գրնանք մտածել ասոր մասին։ Այո, անշուշտ ճիշտ ադե Դավիթ իրեն approval աստծոց մեկ առներ միան իր համար մեկ բան կարևոր էր որ աստծո աչքերուն առջև ինք արդար դառնա նաև հատվածին մեջ իրեն ընկերները իրեն կմեղադրեն որ ինչու ինչ մեծ ազատություն պիտի կար մանավանդ իրեն ընկերները կարելի կմտածեին որ գիտենք որ Դավիթ տակավոր բիլա Դավիթ տակավոր լան է մենք որ իրեն հետ ենք մենք հավանաբար մենք կար թիրքեր պիտի ունենանք մենք կար Դավիթի տակավորության մեջը մեծ բաշտոնյաներեր պիտի ունենանք կարելի իրեն կար անհամբեր էին իրենց դիտոսներուն հասնեին իրենց դեղերուն հասնեին եւ ծեվում իրեն կրնային մեղադրել Դավիթին ասել Դավիթ ինչ կնես կոր Դավիթ ցերկերուդ մեջն է ուրեմն վարվիր ըրե կադարե հաղթե գդրել կուլուխը վերջանանքալ այս կյանքը իրակայության վրաններու մեջ քարայրներու մեջ անաբատներու մեջ գվազեին գբաշխանեին իրենց անձերը ուրիշ ճշտամիներ արգունենային մինչ այլ ընթացքին մեջնեին բայց Դավիթ մեկ բան կարևոր էր Աստված իրեն մասին ինչ կմտածեր որչափ Դավիթին հոգին մեջ նույնիսկ երբ հետո այս հատվածին մեջ չէ ուրիշ տեղեր կտեսենք նույնիսկ երբ Դավիթ մեղքի մեջ կինա նորեն Դավիթին խոնարհությունը անոր նման չի գար երբ կանտրատարնա երբ ինք Աստծոն եղածուցեր է իրեն մեկ արժեքը որ ուներ Դավիթի կյանքին մեջ անոր համար է որ Դավիթին շատ կսիրենք հավատացյալները ընդառաջ Դավիթ ածիրված հերոսներեն մեկն է որ սուրբիրքին մեջ ունենք ոչ թե միան Գոլիաթին սպաննեց բայց կան որ Դավիթին հոգին մեզի համար հայլի մնե որ մեզի աբացույց կտա որ տեսնենք մեր երնավոր հայրը Եվ ինչպես իրեն հնազանդությունը, իրեն խոնարհությունը Աստծո հանդեպ, դեր երթամ գրվիմ, դեր ինչն է, մոմեպան իրեն կհարցներ եւ նույնիսկ ասենք թե դերևս համբերությունն ալ հադազեր, որ ինք երբ Իսրայելի թագավորը պիտի մինչև երբ ճշնամիներեն պիտի հալածեր, արիթը եկավ, բայց դերոջ հասկացած էր, որ կարծեմ դերոջը խոստումը կատարվելու համար սпасել գուզեր բայց պատվելի մերին հասարակ մեր կյանքին մեջը գիտենք խոստումներ արած ենք անհատապես կամ աստվածաշունչին ասենք վստահելով պատանքամներ շատ գուշանա եւ չեն ուզեր Սարայի նմանը լալ որ մենք որոշումներ առնենք մենք եզրակացություններ անենք Դավիթը ադանք չրավ բայց ինչպես կրնա հավատացյալը իսկապես այս դժվար ժամանակներուն մեջ է երբ որ խոստումը գուշանա եւ փամը չերևիր դա գավին կրնա հաստատ մնալ այս հատվածը մեզի կխոսի Աստծո թայմինգին մասին Աստծո ժամանակին մասին ինչպես Աստված ժամանակը իրեն ցերկերուն մեջն է եւ շատ ադեն մենք ուզենք ժամանակը մեր ցերկերուն մեջ լալ
վստահ եմ որ լսել ենք ամենից այս աղոթքը որ մեկը գնե գսե դեր ինձ հաջիս համբերություն սորվեցուր եւ հաջիս շուտ մարե ուրեմն ծևով մենք ամեն ծևով գուզենք աստծո ծրագիրին մեջ լալ բայց սենք դեր շուտը այս բահին մեջը որ սենք ինչպես քիչ առաջ գսեինք հստակ է որ Դավիթ թագավոր բիդելար բայց Աստված իրեն ժամանակը գարնե որ Դավիթին դալու Սաուղին աթորը Աստված ժամանակը գարնե որ հիմա հարցումը հետեւյալն է ինչպես Դավիթ գրծավ համբերել ինչպես Դավիթ գրծավ դեղ դալ ինչպես Դավիթ գրծավ իրեն հոգին մեջ համոզել որ իսկապես ամեն մակբան պետք է Աստծո տայմինգին մեջ ըլլա Եվ Դավիթ կանի որ Աստծո գժանշնար գիտեր որ Աստված չէր սխալեր եւ գիտեր որ ինչ որ Դավիթ միլիոներ Աստված միլիոներ միշտ չիտակ միլիոներ ուրեմն ինչ որ մենք հավատացյալները չենք գիտեր այն է որ մենք շփոթում ունենանք այն է որ եթե դերը մեգումը գոչում դված է կամ եթե դերը մեգումը բամը խոստացած է դերը նույն ադեն ժամանակը գարնե իրեն խոստումը եւ իրեն գոչումը կատարելու մեգումը կյանքին մեջը Աստված բարակաները ինքը ստեղծ է եւ շատ ադեն ինչ որ մեզ համար դժվար է հասկանալ որ շիդակ բանը շիդակ ադենին պետք է անենք որ ադի հաջողի շիդակ բանը սխալ ադենին անենքն է այդ շիդակ բանը գրնա անհամ դառնալ գրնա սխալ դառնալ գրնա սխալ առնվել ամեն բան որ Աստծո է ժամանակ բնար ունի որ այդ բանը շիդակ ժամանին գյանին մեջը պետք է կատարվի եթե ադանք չլա շիդակ բանը անհամ կդառնա եւ ասի ինձ համար ադորը որ ադի հասկացա գրնամսել որ իմ հոգեվոր կյանքից մեջը հեղափոխություն մի եկավ ինչու համար կանի որ համոզում կունենայի իբրով հովիվ ասենք թե եկեղեցիս համար ու որ հովիվ AM Ֆրանսայի մեջ հիմա Կանադայի մեջ որ Ֆրանսայի մեջն է որ աստասերը սորվերեմ Աստուծո դեսիք մգստանայի երազմը ասպանը պետք է անենք եկեղեցի մեջ եւ գուզեի որ ամեն չափես մեկ ամսվա մեջ ադիլալ գալու որ Աստուծո ստացել եմ բայց իմ սուրճիս անձերը ովև մեկ համոզում չունեին որ ադի Աստուծո է ես ամիսներ աղոթեր էի որ ադի համոզումը ստանալ ուրիշներուն գսեմ եւ ես գուզեի որ մույսերը միան ինձ այո ասեն առանց դալու ուրիշներուն նույն ժամանակը որ իրեն կար աղոթեն իրեն կար հասուննան իրեն կար Աստծո ցայնը լսեն իրեն կար դերոջը մտի գնեն երևակայեցեք երբ ռեշտագը Մարիամին մոտեցավ եւ ասավ որ հողե պիտի լաս եւ զավակ պիտի ունենաս երևակայեցեք որ Մարիամ ելներ եւ Հովսեփին կողը վազեր Հովսեփ լավ լուր մոնիմ քեզ համար ես սուրբ օքեն հողե պիտի լամ եւ մենք զավակ պիտի ունենամ անադեն Քարուքան պիտի լար պիտի փաշրվեր իրեն զույգը Մարիամ ռեշտագինեն ինչ կսե սրդիտ մեջ բայ այս ամեն բաները բայց ինչ այնադեն ռեշտագի գետա Հովսեփին արկը խոսի որ Հովսեփն ար դերոճմեն ստացած ըլլա օրտությունը որ դերը իրենց պիտի դար ուրեմն Աստված եթե մեգումը գոչում մգուտա Աստված կբادرաստե սրճանակն ար այդ գոչումը դեսնելու համոզումը լալու եւ ստանալու բայց շատ ադեն դժբախտաբար ուր որ ծրակիրներ որ Աստծո են գծաղողին կան որ հավատացյալները անհամբեր կգտնվին ուրեմն Աստված մեզի բամը գսե կամ գսկակ որ բամը դերոճմեն են հետո գուզենք մեր չանկերովը ադի գադարել բայց Աստված երբ բամը կորզը պիտի անեն է Աստված այդ կորզը իրեն սուրբ ոգեզորությունով գնե չներ մեր չանկերովը չներ մարդկային մեթոդներով չներ մարդկային ուժերով Աստված իրեն կորզը իրեն հոգին զորությամբ գնե եւ Հիսուս կսե ես եմ որ բիչինեմ իմ եկեղեցիս ուրեմն մենք միան մասնակից ենք Քրիստոսի կորձով եւ ամեն մեկերնից մենք Քրիստոսի եկեղեցին ենք ամեն մեկերնից Քրիստոսի եկեղեցին անդամներն են եւ Քրիստոսը որ մեր մեջը գշինե իրեն գամքը իրմե եւ որ գուկա գամքը եւ ընելը սուրբ իր կադի վեզիկս է ասել է թե մենք պետք ունենք սորվիլ իսկապես որ մեր տասկին մեջը սորվինք դերոջը հավատարիմ լալ եւ համբերել դերոջը ժամանակին դերը իրեն ժամանակին մեջ
ինչ որ միտն է միշտ հաճելի եւ միշտ բարի է բայց Թշնամին գուզե հանել մեզի այդ համբերությունն ինչպես Սարան ռավ Աբրահամին հետ զավակը խոստում ունեին որ զավակ պիտի ունենային Սարան ամենջապես մտածեց որ իրեն հետանոսական ասկերը ինչպես կնեն ածևով պետք է աներ որ Աբրահամ զավակ ունենալ եւ իրականության մեջ արդյունքը ինչ եղավ որ այսօր ամենամեծ թշնամի գրոնքը որ գա ծևոմ աստծո ժողովրդին հագարակ ածերունն է որ եկավ ուրեմն ագարեն որ ծարան էր Սարային որ Աբրահամ հետելով Սարային խոսքին զավակ ունեցավ որ Իսմայելն էր եւ միջև այսօր այդ զավակին սերունդին միջոցով աստծո ժողովուրդը դաբլ ժողովուրդը աստծո մարմնավոր որ հրեական ժողովուրդն է եւ հոգեվոր որ քրիստոնյաներն են գդարաբինք այդ մեկ սխալեն որ եղավ կանի որ անհամբերություն եղավ այո այո ուրիշ շատ հարցումներ կան բայց գուզեմ նյութին մեջ մնալ լավ ինչու համար երբ որ վերարգուն գդրեց զղջաց վերարգույեն մաս մը գդրեց որպես փաստ բայց ինչու զղջաց իրականության մեջ սուրբիրքին մեջը եբրայեցին մեջ բավական բրբդեցի աստղշումի հարցը ներողություն արդյոք զղջում էր կամ իրեն ուրախությունին վրան էր որ գզղջար Պարդան չէի մտածած ուրեմն իրականության մեջ նա ինքն է ինք չի զղջաց որ այդ հակուստին զայրը գդրեց ոչ թե կանի որ հակուստին վրան գմեղկանար եւ գմտածեր որ տակավորլան է աթարուս հակուստը իրեն բիգեր լավ կարելի ոչ զղջաց քանի որ իրեն մեջ կարելի ուրախություն մը եկավ երբ գիտեր որ Սաուլին բիդեսեր գիտես նայր հակուստին կդորը քո կյանքդ իմ սուրիս թիմասներ բայց ես կյանքդ խնայեցի ուրեմն ծևոմը քիչմը Դավիթ այնադեն Սաուլին անգլերենով ասեմ հետո հայերենով թարգմանենք humiliate ըրավ խոնարեցուց իրեն Սաուլին ձունգի բերավ Դավիթ իրեն մակուր հայերենով գսենք իրեն կամեց իրեն ուրեմն Դավիթ կամեց իրեն բայց նադեն գիտեր որ Սաուլը աստծո զյալն էր Դավիթ չեր ուզեր ոյևէ մեկ ձևով հբարդանար Սաուլին առջև Կամեր Սաուլը աստծո զյալն էր եւ Դավիթ չեր ուզեր խոնարեցնել Դավիթին չեր ուզեր որ Դավիթը որ Դավիթ չեր ուզեր որ Սաուլը քեշ ըսկա վատ ըսկա ինքերեն բաջված ըսկա humiliate ըսկա Դավիթին առջևը քանի որ Դավիթ գիտեր որ Սաուլը աստծո զյալն էր ուրեմն գճապենք ասկե որ ճապ Դավիթին համար հարկանք ուներ Դավիթ աստծո օձյալին հանդեպ որ ճապ հարկանք ուներ եւ որ ճապ Դավիթին համար աստծո օձյալը բարձր թագարկի վրա դրած էր իրեն անչափ բարձր դրած էր եւ անչափ իրեն հարկանքը մեծ էր իրեն հանդեպ նույնիսկ եթե անի իրեն գահալաձեր քանի որ գիտեր որ չարը իրեն լեցուցած էր բայց քանի որ մարդկային ծևով օձյալն էր աստծո օձումը Սաուլին նրան ինգազ էր Դավիթ չեր ուզեր աստծո հանդեպ մեղք գործեր ուրեմն անորամար է որ զղջումը որ գար իրեն մեջը գիտեր որ աջեստը որ ըրավ որ մեջը պիտի փաստեր Սաուլին ով է այդ հոգին որ իրեն մեջը գծարայեր եւ այդ հոգին չարի հոգին չէր ինչպես Սաուլին մեջը գդարած էր բայց նույնիսկ ադիաներով պիտի ձունգի բերեր Սաուլին ինչպես հատվածին մեջ գտեսնենք ինչպես գխոնարի Սաուլ դեսնելով ինչ Դավիթ կներ Դավիթ քեշ կսկար որ ինք միջոց մի եղավ որ խոնարեցուց ուրեմն աստծո զյալը ամեն ուրեմն ասկե հասկանանք որ մեզ համար որ չափ
փապկանակad մենք պետք է լանք։ Եկեք գիտես կարին չեմ գիտեր եթե աս ծրակիր իրենք պետք գնան կամ ոչ Բադվելի Ժիլբեր Լևոնյանը, Բադվելի Հոնե Լևոնյանը, Բադվելի Ագոչո Կանջանը Ֆրանսայի հովիվները, որ անոնք իմ ավակ հովիվներս են։ Եվ անոնք երբ գտեսնեմ ուր որ գտեսնեմ իմ հարկանքս իրենց անտեպ անսահման է եւ խորին որ եկեղեցիս մեջ Մորիալի մեջ եւ դեսած ես կարին ամեն անգամ որ եկեր են լավակույնս որ գրնամ մնել իրենց հարկելու իրենց բադվելու իրենց վեր բահելու համար միշտ կնեմ քանի որ գահավատամ որ իմ օրտնությունս գապված է այդ ծովով որ ես պիտի բադվեմ եւ պիտի հարկեմ այդ անձերը որ Աստված կործածեց որ ես հասնեմ եւ լամ ով որ եմ այսօր Ամեն ուրեմն Եվանոր համար վայ եկերը ոյև մեկ օրմը եթե միտքես անցնի իրենց հվարդանամ իրենց արչև այո դեր ինձի կործածերը եւ իրենք կճանչնան իրենք կընդունին շատ ավելի կսրճիմ երկիրներու մեջ քան թե որ իրենք կացեր են դեր եկեղեցին որ դված է ինձ այսօր Մորիալի մեջ շատ ավելի մեծ եկեղեցի մնե շատ ավելի ակտիվ աստեցիկ եկեղեցի մնե բայց վայ եկերը ինձի եթե հվարդանամ ոյև մեկ ծևով կար եթե իրենք չի վստահեին իմրաս եթե իրենք չաղոտեին գրնագս եթե չգենային ես պիչլայի որ եմ այսօր եւ անորամար որ չափ գուզեմ բադվել իրենց որ չափ վեր գուզեմ նայ որ չափ գուզեմ հարկանք ունենալ իրենց անտեմ Դավիթ այդ խորհրդի մեջներ գիտեր որ այդ օրը որ ինք Աստծո ձյալին թվնա իրեն օծումին գից դված գլար քանի որ ինք որ Աստված դված է պետք ուներ ինք հարկելու եւ ասի որ չափ մեծ տասմն է ասի սիրելիներ գուզեմ քեզի ասել սիրելին ընտիր թույլ դու եթե գարին գնամ ասել գիտես հարկեք ու բադվելիդ կուդեր այրդ նույնս եթե իրեն հետ համացան չես հարկե կան եթե Աստված անոնց օծած է եւ եթե դու հագարակ երտաս անոնց հետ Աստված անոնց հավնած է եթե եղբայր մգավոր քու կյանքիդ մեջ քույր մգավոր քու կյանքիդ մեջ ներդրում ունեցել է կան որ Աստված ընդրած է որոշել է հատանցը թնել քու կյանքիդ մեջ որ քու կյանքը օրտնված լա անոնց մեջ կբադայի որ գարելի օր մահամասայն չես իրեն հետ նորեն ուշադիր գեցիր արթուն մնացիր քու օրտնությունը միշտ կապված դիտելա ինչպես որ դու գվարվիս այդ անձերուն որ դերը կործածես քու կյանքիդ մեջ Աստծո օրտնությունը բերելու համար դեր օրտնեցես Ամեն ես մեկ հարցում եւս ունեի ինչու համար Սավուղ երբեք չի հրաժարեցավ Դավիթին հալածել է ինչու իր սիրտը չփոխվեցավ ինչու տեսնալով որ Աստված որքան իր ցերկը Դավիթին վրան է որքան Դավիթ հոգիով դերոջը գբաշտե դեսավ բայց ինք չգրցավ փոխվել Դիդակ ես այս հատվածին մեջը գտեսնենք Սաուղ ինչպես կխոնարհվի Դավիթին թիմացը Սաուղին սիրտը խոնարհությամբ կլեցվի եւ գճանչնա որ չափ Դավիթ իսկապես Աստծո մարդն է եւ նաեւ ինք գտնի որ Աստծո ձյալն է եւ կհրճակե որ Դավիթ տակավոր բիդլա իր մևերջ գտնի որ ասի եւ Սաուղ այդ բահին մեջը Դավիթին գսեգոր եւ նաեւ կխնդրե որ Դավիթին որ հաճին խնայե իմ սերունդս եւ չլա որ իմ անունս գործովի աշխարհի երեսեն նաեւ Դավիթ կնե որ ասի թակավորը լալեն վերջ օրը գարցնե որ գսե մեկը գա Սաուղին տա սերունդեն որ ես կրնամ օրտնել եւ այնադեն մեմփի պոստեն է որ գտնան եւ Սավիթ գոստնե մեմփի պոստեն ինչու մարգա այս հատվածին մեջ Դավիթ խոստում գտա Սաուղին որ իրեն սերունդը պիտի օրտնե հիմա կրնանք մտածել եթե իրական Սաուղ 10 սորբեր է այս բահին մեջը Սաուղ հաշտություն պետք է ներ Դավիթին հետ եւ իրեն բիցեր երկուր բալադի երտանք եւ իմ տակս պիտի հանեմ կուկուլխի դրամ բիտնեմ եւ դու այս օրվենի վեր քանի որ Աստված քեզի կանչեր է տակավոր լաս Իսրայելի ռայմ դերս այս օրվենե դու քու դերդ պիտի առնես եւ դու տակավոր լինաս Սաուղ չներ ադի ինչու համար
քանի որ իրեն եսը իրեն գճանչնար գտեսներ գահասկնար իրեն սիրտը գխոնարեցներ աստծո մեծ գործերունան բայց պատրաստ չէր իրեն եսին մեռնել եւ ասի գլխավոր մարտահրավերն է որ մենք ունենք հավատացյալներ աստծո խոսքը գահասկնանք գսերդենք գսորվենք եւ գսորվեցնենք ուրիշներուն բայց մեր եսին չենք հրաժարիր անորոմար է որ մեր կյանքերը ապացույց չեն դար դերոջը կյանքը մեր կյանքերեն չի փոխիր Հիսուսի անուշահոդը ինչու համար կան որ մեր կյանքերը գշարնագեն փանդարգված մնալ սա ուրեմն մեր եսին միտքով մեր եսը պաշտպանել մեր արիտը պաշտպանել մեր աթորը պաշտպանել մեր խոսքը եւ ծովը եղբորս կրոցս գլուխը գդրեմ բայց իմ խոսքից չեմ հրաժարիր չեմ խոնարիր կամ իմ խոսքս է եւ ինչ որ գուզե լա ինք տող խոնարի ես չեմ խոնարիր այո իրավունք ունի մասմապանին մեջ բայց մեծը ես եմ ինք պետք է խոնարի իմ արջևս կամ ես երեց եմ ես հովիվ եմ ես հասուն առաջնորդ եմ մույսը պետք է խոնարի բարապ սարապ նույթերու համար մենք մեր եսը կպաշտպանենք եւ չենք ցկեր որ աստծո միտքը եւ խորհուրդը թակավոր է մեր սրտերում Դավիթ լեցված էր աստծո խորհուրդով Սաուլ թեպետ ամեն բան գտեսնե կհասկնա եւ կխոստովանի բայց քանի որ լեցված էր չարին հոգիով եւ վերջով աչարի հոգին իրեն մահի պիտի դաներ եւ Սաուլ պիտի սպաններ պիտի մեռներ եւ իրեն դանար Հովնաթանն պիտի մեռներ նույն օրը իրեն հետը եւ հետաքրքրական է այդ օրը որ Սաուլ եւ Հովնաթանը գմերնին գոր Դավիթ ճուրախանար գոր Դավիթ սուքի մեջ երտագոր Դավիթին տշտամին կսպաննվի գոր վերջապես բալադին ջամփան բաց է իրեն արջևը Դավիթ սուքի մեջ երտագոր Ինչու համար քանի որ Աստծո օձյալը սպանվեցավ բայց Սպանվեցավ բայց թե ոչ միևնույն ադենալ չփոխվեցավ չի եթե փոխվեր նա չէր սպաններ եթե չի փոխվեր դե երևակայեմ չի փոխվեր նա ձերության մեջ հանգիստ ձևով պիտի մերներ եւ վստահ եմ որ պիտի բոլոր կյանքի ընթացքին մեջ Դավիթին գողքը բալադին մեջը պիտի ապրեր Դավիթ պիտի ողորմել իրեն վրան բայց ինք չրավադի քար չարով լեցված էր անորոման սպանվեցավ եւ Դավիթ չուրախացավ հիմա եթե Դավիթ իրեն սպաններն է ես կխորիմ իմ կարճ խելքովս նորեն Դավիթ թակավոր պիտի լար քանի որ Աստված խոստացել էր իրեն բայց Դավիթ պիտի լար մեծ թակավորը որ է Դավիթ Սուրբիրկը գսե որ Դավիթին նման չէ եղած Սուրբիրկը մեզի կսորվեցնե որ Դավիթ Քրիստոսի գերբարանքն է հին գդագարանին մեջը ինչպես կտեսնենք որ Դավիթ Քրիստոսի գերբարանքն է Հիսուս ոչ գոյատի սպանեց ոչ ալ տշտամիներուն ոտքին դագարավ ուրեմն ինչպես Դավիթ կրնա Քրիստոսի գերբարանքը լալ կամ ֆիգուրը թեմքը լալ հին գդագարանին մեջ ողորմության մեջ որ Դավիթ կնե իրեն տշտամիներուն անորոմար սիրելի ունգընտիրներ սիրելի եղբայրքուր ինչ որ պիտի լա մեր մեղքը պետք է գիտնանք որ մեր դերը ողորմություն կնա ամեն մեկուս եւ այս ծովով որ դերը գվարվի ամեն մեկուս պետք ունենք ճանչնալու գիտնալու եւ խոնարհվելու որ գրնանք ապրիլ եւ ոչ թե սպաննենք մերդինք եւ գործենք եւ ամոթի մեջ գործենք ինչպես Սաուլը գործվեցավ բայց գրնանք իսկապես ժառանգություն ունենալ Դավիթի նման ինչպես Դավիթ գրծավ ունենալ խոնարհության մեջ մնալով Աստծո կամքին եւ իրեն անունը մեծ եղավ Դավիթ չի պաշտպանեց իրեն անունը բայց Աստված իրեն անունը մեծուց կան որ Դավիթ խոնարհ մնաց Աստծո առջև եւ Աստծո կամքը Աստծո խորհուրդները գադարեց անդադար եւ անդադար Աստված է որ Դավիթին բարձրացուց եւ մեծուց
Ամեն։ Ամեն։ Հետաքրքրական կետերային, որ օրինակի համար մեր եսը մեկ կողմ տնենք, իշխանություններուն հնազանդենք եւ վրեժխնդիր չլանք։ Այո։ Ճիշտ գլխավոր դասերը ադե մեր ֆլեշ խնդրությունը աստծո բիդեցկենք։ Մեզի չի պատկաներ։ Հարցեր ամեն մեկը դիսալ ունենք, ամեն մեկը դժվարություններ ունի, ամեն մեկը գրնա բարականեր ունենալ, որոնց մեջը գրնա դեսնել մեկը իբրև ճշտամի։ Մենք հովիվները գրնանք ունենալ, գրնաս դեմ աշխատել դարիներ եւ ադույսով որ հոն եկեղեցի մը դիսկսիս եւ մեկը գուկա որ Voi mek çançet apazonda. Yemek yemek diskesi mekane okey avakel. Adam sere vortun vodki haneres yavanın sede yegerçi be diskesi. Anaden tun galeres. Gırnas baykari ve çertal. Gam gırnas lerel yev yedev yertal. Yev amenan kam vor yeslererem. Yev yedev kaserem. Der ortnaz yegerçis. Der yegerçis aveli metsere. Der aveli şnorki meç mezi bahaze. Merhum per aveli şatseren. Եկեղեցին մեջ անորոմար դու եղբայր ամեն բարակային մեջը եթե դու գսկաս որ քու բոսը քու վարբելը քեզի կշահագործե որ բայկարի մեջ մեր տարիրեն անտեմ կան քու գլխավոր վարբելը բոսը աստված է ուրեմն դու խոնար գեսեր քու աշխարհային վարբելի դարչելը եւ պիտի դեսնես որ աստված քեզի պիտի բարձրացնե աստված քեզի պիտի մեծնե եւ պիտի դեսնես որ նույնիսկ ու վարբելը կարելի օրմա պիտի խոնարի քու արջևն մեր կորձը աստծո հետ է մարդոց հետ չէ մեր կորձը անորոմար աստված ինչ մեզի կսորվեցնե եւ Դավիթ սորվեց էր ադի իրեն համար աստված ինչ որ իրեն կսորվեցներ պետք է ադի աբրեր եւ պետք է ադոր մեջը մնար հնազանդության մեջ պետք է մնար քան որ չեր ուզեր զրկվել աստծո ովև մենք օրտնություններ են քան որ անոնք էին իրական հարստությունը եւ իրական մեծությունը Բադվելի շատ հարուստ օրինակներ դվիկ, բոլորը մեկ առ մեկ, որքան օգտակար են եւ որքան օգտակար են, որ ասոնք մենք աշխատենք մեր անձերուն վրա։ Սիրեցի վերջին օրինակը, երբ որ տուն բամը կստեղծես եւ ուրիշը գուկա գառնե եւ տուն հետ կքաշվես, որտեղ եթե մտնաս անոր մեջ, ալ ավելի մեղքի մեջ պիտի մտնաս, ավելի օձումդ պիտի գործընծնես։ Շնորհակալ եմ, գուզեմ որ աղոթեք եւ գդրվի անձերուն մեջ են ինչ որ այսօր այս կապվածություններու մեջ են խնդրեմ ժամանակը ցեզի աղոթքի Թույլ դուր որ աղոթել ես առաջ այս օրինակը բերեմ որ ինձ գլխավոր 10 եղավ առաջին դարին որ հովիվ էի Մարսեյ քաղաքին մեջ էինք եւ անդամական ժողով ունենք եկեղեցի մեջը եւ մեկ դարվա հավատացյալ մգար եկեղեցի մեջ որ մեկ դարի է որ հավատացյալ էր եկեղեցի մեջ գրակ ու փոց գույրներ եւ չերկիդեր եկեղեցի եւ վարվելագեր եկեղեցին կյանքը լուրջուներ եւ անտամական ժողովին մեջ եղբայրը որ շատ հասուն հոգեվոր խորուն եղբայրը էր հանդարտության բամը գփասադրեր եւ աշխուրը շատ վայրենի ծավով հագարակ ծավով պատասխանեց այդ եղբորը գարձես թե ջամփայի մեջ կգտնվենք գարձես թե շուկայի մեջ ենք եւ շատ գարձր ծավով եղբորը հետ հանդիպեց եւ այդ եղբայրն ար իրեն ասավ երդասարդ կորիկ իրես ծավով մասանք քիչ ոչ թե չոր բայց հստակ ծավով իրեն ասավ առանց հարկանք բացելու ասավ երդասարդ կորիկ ցկե խոսքս վերջացնեմ հետո խոսես ուրեմն քույրը առնվեցավ մեկ առնվեցավ որ հասկացավ որ սխալ բամը առնվեցավ ուրեմն ժողովը վերջացավ ժողովը վերջանալեն առաջ եղբայրը սավ չեն կրնար բաժնվել առանց որ շտկենք սխալը որ հոս եղավ իրականության մեջ քրոջը վարվելագերբը 90% սխալ էր եղբորը հանդեպ եղբորը վարվելագերբը 5% սխալ էր քույրիկին արչև բայց եղբայրը շատ հասուն եղբայր է քույրիկը նոր է հավատքի մեջ այս հասուն եղբայրը որ իրեն դարի կայնադեն 60-60-ն վեր էր եւ երդասարդ քույրիկը 25 տարեկան լավ էր այս
60 տարեկան մարդը մոտեցավ այս քույրիկին եւ ցերկը աթորիմը վրա դրավ եւ խոնարեցավ ձունգի կալուբես եկավ իրեն արջերը եւ ասավ քույրիկ ես քիչ առաջ կուսիրդդ կդրեցի չեմ երբ քեզ եսի ցկի որ ինձ վերջանամ քույրիկը մեկ ձունգի եկավ սա ոտքի էլ իր եղբայր ինչ որ ես քեզ երի շատ ավելի գարձեր էր շատ ավելի քեշ էր կամ թե ինչ որ թուներ էր չէ սա ես իբրև քեզ մեր շատ ավելի հասուն եղբայր պետք է ավելի համբերադար լայքու հետ կամ թե ինչ որ թուն եղավ իմ հետս անարամար հաջիստերողություն կուզեմ քեզի խնդրել եւ այս երկուքը ցերկ գարձես թե հայր ու զավակ իրարու քրգեցին իրարու ներողություն խնդրեցին լացին եւ հոն արտնության ննդոդարդ բագար դերոջը ներկայությունը հոներ քանի որ ծևով ես դարիք հարկանքը նկատի չգար միան Քրիստոսի միտքը բարձրացնել ադի ներկար եւ ասի ինձ համար գլխավոր դասը եղավ հասկանալով որ այո մենք իբրև մարդիկ գրնանք Քրիստոսի գրնանք կորզիկները լալ որ Քրիստոսի անմշահոդը բխի մեր սրճանագին մեջը ուր որ դերը գրնալալ եւ այս եղբայրը զավակցուն էր եւ այս եղբայրը երբ մահացավն է եկեղեցին մեջ դեր չի գար դուրսը եկեղեցին ջամփային մեջ դեր չի գար որ մարդիկ գնան անչափ որ սիրված հարկված բադված եղբայր մներ կան որ Քրիստոսի բարքին համար ապրեցավ իջաս օրինակ բերեմ կան որ Դավիթ կրնանքսել օ Դավիթ էր բայց տուն կրնասել ես Դավիթ չեմ բայց տուն արգնաս կու գարկիդ ամեն մեգոնոման Քրիստոսի համագրնանք բերել Սուրբ ոգի շնորհքով եւ Սուրբ ոգին օծումով եկեք աղոթենք եւ հանձնում ենք Տերոջը շնորհքին Երնավոր հայր փառք ուզեմ տալ քեզի Գարին քրոջս համար գործնեմ իրեն ցանկը իրեն գոչումը դեսիլ կդեր որ թույլ կուտա որ այս նման օրտնապեր ծրակիրներ շապատ գործնեն համայ հայր ժողովուրդը դեր համայն աշխարհին մեջտեր օրտնե դեր Մերկուրը դեր կորզազել են ավելի եւ ամեն ընկտիր դեր որ մեդիկ կդեն հիմա դեր գաուտեմ որ քու օզումը դիրեն սնանալա գաուտեմ որ շնորհքը դիրեն ծածկե գաուտեմ դեր որ քու ներգայությունը դիրեն ծնելա գաուտեմ դեր որ ինչ ըլլա ճշտամին քույնը դեր գաուտեմ որ մեզի դաս ад օզում ад շնորհքը որ լեցված գենալով դեր քու ներգայության եւ քու շնորհքիդ մեջտեր գրնանք միշտ հաղթահարել մեր ճշտամիներում դեր քու սուրբ ոգիդ օզումով եւ գեցված կով մներ որ Քրիստոս է ներշնչված գուկա մեր ցանկերուն մեջ եւ քեզ գմեզարը դեր գաուտեմ որ սրդի բժշկությունը մարմենի բժշկությունը օծումը դեր եւ շնորհքը որ ամեն մեկերնից պետք ունենք բխի ամեն մեկուսվային հիմա եւ հավիդյան մեր փրկին Հիսուս Քրիստոսի անունով է որ կխնդրենք դեր հիմա եւ հավիդյան բարգը քեզ ելա դեր ամեն Ամեն եւ ամեն շատ շնորհակալ եմ ամեն շնորհակալ եմ որ դուք լսեցիք համբերությունով եւ շնորհակալ եմ Աստծո որ դուք թույլ պիտի տաք որ Աստված աշխատի ձեր սրտին մեջ ձեր մտքին մեջ ազատագրվիկ 2026-ը շարունակենք հաղթության տարի եւ 2025-ին չգրկնվի այդ բոլոր մեր մեղքերը մեր սխալները մեր դգարությունները հաղթական կյանք ապրենք բարի շաբաթավերջ կմաղթեմ ցեզի Amen. եղեք օրհնված Bye bye